Ես մարտի 1-ի գործով առաջին արդարացվածն եմ, հուսով եմ վերջինը չեմ լինելու։ Նախկին զինդատախազ Գագիկ Ջանգիրյանի խոսքերն են 11 տարի անց վճռաբեկ դատարանի որոշումից հետո։ Երեք վճռաբեկը բեկանելով 2009-ի մեղադրական դատավճիռը քրեական գործի վարույթը կարճել է հանցակազմի բացակայության հիմքով։ Երեկի վերջո 11 տարի անց արդարությունը կամ արդարադատությունը մասնակիորեն այն էլ միայն իմ գործով հաղթանակեց։ Գագիկ Ջհանգիրյանը մեկ տասնամյակ անց խնդրել է ճանաչել և հրճակել իր անմեղությունը։ Ես նախաձեռնության ամբողջ իմաստը նա էր իմ կողմից, որպեսզի ես մեր իրավապահներին, հատկապես Հանրապետության դատախազությանը ցույց տայի, որ գործող օրենսդրությունը նախատեսում է հնարավորություն առանց եվրոպական դատարանի այդ վճիռներին սպասելու լուծել անմեղ դատապարտված անձանց արդարացման խնդիրը։ Նախին զինդատախազը 2008-ի նախագահի ընտրություններից հետո դատապարտվել էր 3 տարվա ազատազրկման, ոստիկաններից մեկին հարվածելու, մյուսի բաճկոնի գրպանը պատրելու մեղադրանքով։ Հակիրավական հարցերի համակարգող Արմեն Խաչատրյանն ասում է, 3 կայացրած որոշումը վճռաբեկ դատարանի առաջին քայլն է դեպի արդարության ճանապարհ։ 3 եղավ մի բան, որին գրեթե չենք հավատում նախորդ տարիների ժամանակ։ Նախորդ տարիներին դա ուղղակի ֆանտաստիկայի ոլորտ էր։ Մարտի 1-ի գործով առաջին արդարացումը Արմեն Խաչատրյանին հույս և համուզմունք է ներշնչում, որ միայն մարտի 1-ի գործով 83 մեղադրական դատավճռով 110-ից ավելի քաղբանտարկյալների գործերը ևս կվերաբացվեն։ Առաջին անգամ ունեցանք վերաբացված դատական գործ և դրա արդյունքում կայացված արդարացման որոշում։ Այս որոշումը ոչ թե դուր է բացում, այլ մեծ դարպասներ է բացում 2008 թվականի բոլոր քաղբանտարկյալների գործերով։ Բողոք են բերել մեր Վաղամայրիկ ընկերոջ Սմբատ Այվազյանի գործով, հիմա մեկ այլ մահացած քաղբանտարկյալ ունենք, հաջորդ բողոքները անպայման պետք է վերաբերեն Միասնիկ Մալխասյանին և Մուշեղ Սաղաթելյանին, որոնք շատ ծանր այսպես առողջական վիճակում են գտնվում։ Արմեն Խաչատրյանը նշում է դատախազությունից արդարացման խնդրանքով դատարան է ուղարկվել 3 գործ։ Մուշեղ Սաղաթելյանի արդարացման դիմումը Եվրոպական դատարանի վճռի հիման վրա նոր հանգամանքով, Արամ Բարեղամյանը նոր Երևան եկած հանգամանքի հիմքով և Սմբատ Այվազյանի գործը դատավարական իրավունքի խախտման հանգամանքներ ի հայտ գալու հիմքով։ Մենք միևնույնը պատրաստում ենք նոր Երևան եկած կամ այս 21-րդ հոդվածի 6-րդ մասով բոլոր տղաների բողոքները բերեն։ Իսկ 11 տարի առաջ կայացրած անարդար դատավճռի համար արդյոք փոխհատուցման անհրաժեշտություն չի առաջանում։ Ջհանգիրյանը պատասխանեց, ինքն արդեն դատարանում հայտարարել է, որ հրաժարվում է։ Ես հրաժարվում եմ որևէ փոխհատուցում ստանալուց, ոչ թե նրա համար, որ կարիքը չունեմ, այլ որովհետև ես իմ մասնագիտական գործնեության ընթացքում միլիոնավոր դոլարներ եմ վերադարձրել պետական գանձարկը թալանչիներից, գողերից, ավազակներից։ Իսկ փետրվարի 23-ին Ռոբերտ Քոչարյանի ստորագրած Գագիկ Ջհանգիրյանին արդարադատության առաջին դասի պետական խորհրդականի դասային աստիճանի ձերկելու հրամանագիրը բողոքարկվել է վճռաբեկ դատարանում։ Դեռ հայտնի չէ, վարույթը ընդունվել է, թե ոչ։ Լիլի Դանելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։